Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմը դեկտեմբերի 10-ին հաղորդագրություն տարածեց, որ հանդիպել են նախագահ Արմեն Սարգսյանը եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Նշվում էր, որ քննարկվել է երկրում ստեղծված իրավիճակը։ Երևան Today-ի հանդիպման մասին այլ մանրամասներ ճշտելու համար զանգահարեց երկրորդ նախագահի գրասենյակ։ Այլ մանրամասներ չհայտնեցին, բացի հաղորդագրությունում նշվածից։ Հարցին, թե որ կողմի նախաձեռնությամբ է տեղի ունեցել հանդիպումը, պատասխանեցին, որ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի։ Հարցին, թե հաստատում են մեր տեղեկությունն այն մասին, որ հանդիպումը տեղի է ունեցել Երևանի Ալեքսանդր հյուրանոցում, գրասենյակից հաստատեցին։